Դրամբաց նիստում գրավոր ընթացակարգով քննելով Ռոբերտ Քոչյանի եւ Երևան քաղաքի առաջին ազգային ընդհանուր իրավասության դատարանի դիմումների հիման վրա Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի սահմանադրության համապատասխանության հարցը որոշելու վերաբերյալ գործը որոշեց Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300.1 հոդվածը ճանաչել սահմանադրության 78 եւ 79-րդ հոդվածներին հակասող եւ անվավեր Սահմանադրության 170-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն սույն որոշումը վերջնական է եւ ուժի մեջ է մտնում հրապարակման պահից։